Գյումրու թիվ 25 դպրոցի տնօրենի նշանակման շուրջ աղմուկը նոր թափ է հավաքում։ Դպրոցի անձնակազմն ու աշակերտների ծնողները Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Տիգրան Ավինյանից պահանջում են վերանայել իր որոշումը ու վերջ դնել հովանավորչությանը։ Իսկ ամեն ինչ սկսվեց նրանից, որ դպրոցի տնօրենի թափուր պաշտոնի համար հայտարարված մրցույթում հաղթող ճանաչվեցին միանգամից երկու թեկնածու՝ տվյալ դպրոցի պատմության ուսուցիչ Մերուժան Մինասյանը և Գյումրու մեկ այլ դպրոցի փոխտնօրեն Իրինա Բաղդասարյանը։ Համաձայն գործող օրենքել նման պարագայում նշանակումը պետք է աներ փոխվարչապետը։ Տիգրան Ավինյանն էլ նախապատվությունը տալիս է Իրինա Բաղդասարյանին։ Հենց այս հանգամանքն էլ խիստ զայրացնում է դպրոցի ուսուցչական կոլեկտիվին և ծնողներին, որոնք մինչև նշանակումը նաև նամակ էին հղել փոխվարչապետին հորդորելով հաշվի առնել իրենց կարծիքը։ Ի դեպ, Իրինա Բաղդասարյանը Շիրակի մարզպետարանի իրավաբանական բաժնի պետ Գեղամ Բաղդասարյանի քույրն է։ Թող պարոն Ավինյանը քանոր այդ որոշումը կայացրել է, թող բանավոր կամ գրավոր մեզ պատասխաններ, տղամարդավարյոր այդ ամենի չմեջ հովանավորություն չէ։ Թող ինքը պատասխաններ հովանավորություն չէ։ Ես 100%-ով ճիշտ եմ հարցում, բայց ես գիտեմ, որ Այս ամենը ի վերջո հասավ նրան, որ նորանշանակ տնօրենին չեն թողնում դպրոց մտնել, իսկ նորանշանակն էլ պահանջում է ոստիկանությունից բերման ենթարկել ծնողներին ու ուսուցիչներին։ Մի մեծ համայնքի կարծիք հաշվի չառնվեց և ինչպես սև գործն արվել է, այնպես էլ շարունակվեց, երբ անտեսվում է մարդկանց կարծիքը, ապա վերջին արդյունքը դա է։ Իր ֆեյսբուքյան էջում գրել է Շիրակի մարզից ընտրված պատգամավոր Սոֆիա Հովսեփյանը. Խելքի նայեք, երբ իմացա չզարմացա, քանի որ տիպիկ վարքագիծ է, ու այդպես էլ վաղը պետք է ակնկալի աշխատանք այդ կոլեկտիվի հետ, երբ կրթության մեջ քիթ է խոթում հովանավորչությունն ու քաղաքականությունը, արդյունքը սա է։ Մի կողմից ծնողի և երեխայի իրավունքից ենք խոսում, հազար կոնվենցիա առած աչք խցկում, մյուս կողմից ով է ծնողը, ինչ իրավունք ունի երեխան։ Կրթությունը այսպես է վերջնական կազմակերպվում՝ թայֆա բազարությամբ։ Եղիշե Չարենցի անվան Գյումրու թիվ 25 դպրոցի աշակերտների ծնողները ի նշան բողոքի փետրվարի 2-ից երեխաներին դպրոց չեն տանում։ Նույնանման պատմություն է նաև Կոտայքի մարզի Աբովյան քաղաքի թիվ 1 ավակ դպրոցում։ Դպրոցի կառավարման խորհուրդն անցկացրել է տնօրենի թափուր պաշտոնի մրցույթ, որին մասնակցող երկու թեկնածուներն էլ հաղթող են ճանաչվել։ Ձայները բաժանվել են նախկին տնօրեն Մետաքսիա Բաբայանի և դրսից թեկնածու Քարմիլե Արաքելյանի միջև։ Այս դեպքում էլ ըստ օրենքի տնօրենի նշանակումը վերապահված է ԿԳՄՍ նախարարին, որն էլ փետրվարի 3-ին տնօրենը նշանակել Քարմիլե Արաքելյանին։ Ի նշան բողոքի դպրոցի աշակերտներն ու անձնակազմն էլ հայտարարել են անժամկետ, դասադուլ և գործադուլ։ Աշակերտները շրջափակել են նորանշանակ տնօրեն Քարմիլե Արաքելյանի աշխատասենյակի մուտքը։ Դպրոցում լարված իրավիճակը թուլացնելու համար դպրոց են ժամանել ոստիկանության աշխատակիցները։